Բարեցեց իրավունք TV-ի դահավարում հյուրընկալել ենք այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնության ղեկավար Երևանի ավականու նախկին անդամ Սոնա Աղեկյանի շնորհակալություն տիկին Աղեկյան հրավերն ընդունելու համար թույլ տվեք շնորհավորել ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ նաեւ ձեր ծննդյան տարեդարձը նախ ամանորի մասին, հա, ինչպես դիմավորեցիք ամանորը եւ այսպես ասած նաեւ քաղաքական առաջին երանգները սկսվեցին ամանորին ընթառաջ, ինչ ակնկալիքներ եւ սպասումներ ունեք այս տարվանից։ Շնորհակալ եմ հրավերի համար, փոխադարձաբար շնորհավորում եմ ձեզ, սիրելի Հրանտ, ամբողջ աշխատակազմին եւ ողջ հայությանը 2022 տարին մաղթում եմ, որ լինի բուրըն տարի, այո, այն լեցուն է լինելու եւ պատերազմներով եւ վեճերով, ոչ միայն պատերազմ, ես նկատի չունեմ ասելով պատերազմ, որ գնալու ենք Ադրբեջանի հետ կռիվների, բայց բուրըն է լինելու, որպեսզի կարողանանք ազատագրել եւ ի վերջո մեր արժանապատիվ խաղաղությունը ունենալու։ Ես չեմ ընկալում, որ պատերազմն ավարտված է, առավել եւս որ այդ խաղիտարակ կապիտուլյացիոն ակտի կնքումից մինչ այսօր մենք ունենք ճակերտավոր խաղաղ պայմաններում մենք ամեն օր ունենում ենք զոհեր, սակայն ես կողմ եմ այն գաղափարին, որ յուրաքանչյուրս եւ բոլորս կարող ենք լինել առաջնագծում, առաջնագիծը կարող է լինել ազատագրումը մեր օկուպացված տարածքների եւ առաջնագիծը կարող է լինել նաեւ մայրաքաղաքում, որտեղ մենք պետք է լինենք առաջնագծի ամենաթեժ կետերում, ազատագրելու մեր հայրենիքը օկուպացված այս իշխանությունից։ 2022 թվականը պետք է լինի բուրըն տարի, լեցուն պայքարով հանուն մեր արժանապատիվ խաղաղության։ Ես մաղթում եմ, որ հայ ազգը Սփյուռքում, Արցախում եւ հայրենիքում վերագտնի արժանապատիվ խաղաղությունը, որպեսզի հաղթողի կեցվածքը մեզ ուղեկից լինի, որպեսզի մենք շտկենք վերջապես մեր այս կզած մեջքը եւ երբեւե այլևս մեր սերունդները չտեսնեն այն արհավիրքը, որը տեսանք 2021 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտից մինչ նոյեմբեր, մինչ այսօր, որը տեսնում ենք մինչ այսօր, թեև նախապատմությունը ավելի վաղ էր, 2018-ի գարնանից էր, բայց կոնկրետ գործողությունները սկսվեցին արդեն, կուլմինացիոն հանգույցը սկսվեց բացվել 2021-ի սեպտեմբեր 27-ին։ Շնորհակալ եմ նաև հիասքանչ ծաղկեփնջի համար։ Տիկին Աղեկյան Երևանի քաղաքապետարանը, հա, մինչ բոլորը պատրաստում էին ամանորին, իրենք պատրաստվեցին երթնակալության արարողությանը եւ նոր տարին մեզ վերեց փաստորեն Երևանի նոր քաղաքապետ։ Ինչ կասեք այս գործընթացի մասին, հա, բավական հապճեպ եւ անգամ երթնակալությունն էր, այնքան արագ կազմակերպված, որ անգամ կաթողիկոսն ու նախագահին վերջին վարկյանին էին հրավիրել եւ նրանք անգամ ներկա չեղան եւ այդպես էլ որևէ մեկի օրհնությունը չստացավ, այսպես ասած, նոր քաղաքապետը։ Այո, նոր թույլ տվեք չհամաձայնվել քաղաքապետ, բայց նոր այդ խեղկատակը բոլորովին էլ որևէ մեկի օրնանքը ստանալու կարիքը չունի, նրան օրնել է արդեն իրենց կիրթ ու կառուցողական պատվիրատուն, ում պատվերը կատարելով հենց նա ստանձնեց մեր մայրաքաղաքում գլխավոր դերակատարի, այս անգամ կրկին կոչվելու է քաղաքապետ խեղկատակ, Հայկ Մարությանին հերացնելով նրանք փորձեցին Հայկ Մարությանին մաքրել, որպեսզի նրան դարձնեն իրական, իբրև իրական, բայց իրականում գրպանային ընդդիմություն, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միգուցե վերարտադրելու նրա տեսքով կամ նրա կողմնակիցներից կազմված թիմի միջոցով։ Հայկ Մարությանը հեռանալիս փորձեց ինչ-որ փակագծեր բացել, որևէ գաղտնիք նա չբացեց, բայց Հայկ Մարությանը, եթե իրականում ցանկանում էր հայցել հայ ազգի ներողամտությունը, նա պետք է կզած ծնկաչոք ներումը հայցեր ողջ համայն հայությունից, ազգը պառակտելու, թուրքերի պատվերը կատարելու եւ հայ ազգին սևերի ու սպիտակների բաժանել, այդ անջրպետի մեծ բաժանարար գիծը տանելու համար, որովհետեւ ոչ մեկ չի մոռացել, որ Հայկ Մարությանը ինքը կանգնեց այդ խայտարակ բեմահարթակում, որ իբրև թե թավիշ եւ սեր պիտի բուրեր, բայց իրականում արյուն եւ ատելություն էր բուրում առհայությունը, եւ պարակտեց համայն հայությանը սևերի ու սպիտակների, եւ այդ անջրպետը տեսանելի է դեռ մեր կյանքում բոլոր ոլորտներում, անգամ ընտանիքներում, անգամ ընտանիքներ քանդվեցին սևերի ու սպիտակների այդ պառակտման արդյունքում։ Իսկ Երևանի քաղաքապետի պաշտոնը ստանձնելուց ի վեր Նիկոլի
խեղկատակը, ծաղրածուն, որը կոչվում էր սուպերկարա կամ Գառնիկ Ազիզյան կամ ինչպես ուզում են կարող ենք նրան ասել, ինքը նաև լինելով դրագ արտիստ, աշխարհում առաջին դրագ արտիստն է, որ ուներ քաղաքական պաշտոն, այն է համայն հայության մայրաքաղաքի քաղաքապետի պաշտոնը։ Անցում կատարելով եւ հետադարձ հայացք նետելով նրա 3 տարիների պաշտոնավարման վրա, մենք տեսնում ենք ոչինչ չի կարողացել անել որպես քաղաքապետ։ Երևանի ավականու ինստիտուտը վերացրեցին։ Ավականին պետք է լինի, մենք սովոր ենք, որ ավականիում պետք է ընդգրկված լինեն մարդիկ, ովքեր իրենց ոլորտում կայացած մարդիկ են, ովքեր իրենց ասպարեզներում ունեն իրենց ուրույն խոսքը եւ իրոք սիրում են մայրաքաղաքը, որպեսզի նրանք օրինակ լինեն, ավակը լինեն, առաջինը լինեն, իրենց խոսքը հարգվի եւ իրենց կեցվածքով, իրենց քաղաքական եւ սոցիալական դիրքով ունենան ազդեցություն հաջող սերնդի վրա եւ հասարակական, ներքաղաքական կյանքում։ Մինչդեռ մենք տեսնում էինք, որ Հայկ Մարությանի ավականիում ընդգրկված են այլասերված համայնքի ներկայացուցիչներ, ովքեր ամենաբարձրաստիճան պաշտոնները ստանձնեցին, ովքեր որ որոշում ամենակարևորագույն որոշումներն են կայացնում մեր մայրաքաղաքի հետ կապված, եւ Երևան քաղաքում, եթե մենք ձեզ հետ հիմա շրջենք, դուք չեք կարող գտնել որևէ զբոսայգի, որևէ խաղահրապարակ, որևէ թեկուս զրուցարանի տեղադրում կամ մանկապարտեզի վերանորոգում կամ ինչ որ մի ծառի տնկում, որը իրականացվել է այս 3 տարիների ընթացքում, այդ խայտառակ քաղաքագլխի աշխատանքի արդյունքում, բայց փոխարենը մենք կգտնենք պարգևավճարներ անհիմն, անհիմն պարգևավճարներ։ Ես կրկնելու եմ նորից, որ մենք կգտնենք կոռուպցիոն հնարավոր ռիսկեր պարունակող դարաբնույթ որոշումներ Հայկ Մարությանի կողմից ստորագրված, եւ նաեւ կգտնենք, որ առանց հիմքի եւ պարգեւատրում են եւ անդադ աշխատավարձ էին բարձրացնում, այսինքն քաղաքապետարանը լծված էր միայն իր բարեկեց, իր աշխատակիցների, իրենց թիմակիցների, իրենց մերձավորների, նախկինում իրենց հետ սքեթչեր նկարածների աշխատանքը, սոցիալական կարգավիճակը բարելավելուն։ Եթե նաևի նկատի ունենանք, որ աղբահանության հիմնարկը նորից տրվեց Հայկ Մարությանի կնոջ մերձավորներին, նրա կողմից բարեմաղթանքներ ստացան, թեկուզ շների պատվաստման, շների ստերջացման հատուկ հիմնարկությունը եւս նրանց կողմից է ղեկավարվում, այսինքն այն ամենը, ինչը որ պետք է կատարել Երևան քաղաքի քաղաքագլուխը, չիրականացավ։ Փոխարենը մենք հասկացանք, որ ինչպես Հայաստանի Հանրապետության կառավարումը, այնպես էլ մեր սիրելի մայրաքաղաքի կառավարումը հանձնված է օտարամոլների, կարելի է ասել բախտախնդիր, ինչ որ արարածների, ովքեր ոչինչ չունեն արած, ովքեր չունեն փորձ, չունեն ամենակարևորը քաղաքական կամք, չունեին այն թիմը, որի մասին խոսում էին եւ հորջորջում էին ընտրարշավի ժամանակ, որ մենք գալիս ենք այս թիմով, եկան եւ պարզվեց, որ որևէ թիմ չունեն, դրանք սորոսական ինչ որ թիմի ներկայացուցիչներ են, այլասերված համայնքի ներկայացուցիչներ են, որոնք բնական է յուրաքանչյուրը իր ոլորտի, իր համայնքի շահերն էր ներկայացնում, իսկ Երևան համայնքը մատնված էր անտերության, ինչպես եւ հիմա այս նոր խեղկատակին, որ նշանակեցին, սա ընդամենը մարիոնետկա է, ընդամենը փոքրիկ խամաճիկ է, տիկնիկ կառավարվող, որը պետք է իրականացնի Նիկոլի ասած կիրթ ու կառուցողական Ալիևի հրահանգները, որովհետեւ վաղուց ի վեր, ինչպես որ ասում էինք, բայց արդեն տեսականորեն եւ նաեւ գործնականում նրանք նույնիսկ չեն էլ թաքցնում, որ իրականացնում են մեր թշնամի երկրի ցանկությունները, նրանց պատվերները, եւ խոսում են նույն բառամթերքով, որով որ խոսում է մեր թշնամի պետության ղեկավարը։ Բայց համաձայնեք, որ Հայկ Մարությանը բավական անկեղծ էր իր վերջին ելույթում, բավական փակագծեր բացեց, այսպես ասած, ամբողջ իշխանության կեղտոտ սավանը մեջտեղ բերեց, հա, բայց դրա վերաբերյալ է մի տեսակ արձագանքները բավական քիչ էին, թե ամանորներ, թե ինչով էր պայմանավորված, եւ Երևանցին ըստ էության անմասն մնաց, հա, իրենց համար փաստորեն միևնույնն է, իրենց ընտրած քաղաքապետը կլինի, թե ինչ որ մեկը, որին շատ քչերն են այսօր ճանաչում որպես քաղաքապետ, նկատի ունեմ Հրաչյա Սարգսյանին։ Այո, ճիշտ է, Երևանցին
Պահը շատ ճիշտ էր ընտրված, ինչպես որ Ադրբեջանը մենք գիտենք, որ ընտրում է հիանալի պահը մեզ կառավարելու, մեզ վերացնելու, մեզ ոչնչացնելու համար, կրկին անգամ պահը ճիշտ էր ընտրված, մարդիկ և աժոտաժը այդ ամանորյա, ես չեմ հասկանում ինչն էր աժոտաժի առիթը, բայց ամեն դեպքում մարդիկ ամանորյա գնումների մեջ էին և նույնիսկ կարելի է ասել, որ անվստահություն կա և իշխող ուժի հանդեպ, և ընդհանրապես սեփական ուժերի հանդեպ ևս, որովհետև երբ որ դուրս եկան 2018-ի գարնանը, ասացին, դե հիմա սովորեցինք ձևը, երբ էլ որ մեզ անհարիր ղեկավար լինի, կամ սխալներ նկատենք նրանց կառավարման ընթացքում, ապա նորից կփակենք փողոցները, բայց սխալվեցին։ Հասկացան, որ ոչ, իրենք չէին, հայ ազգը չէր փակողը, փակողը այն դրսից կառավարվող անձինք էին և նրանց տարբեր ցանցերի ներկայացուցիչ գործակալները իրենց արբանյակներով, որոնք որ կարողացան այս ամենի, այս ոչրագործությունը մեր երկրում իրականացնել։ Իսկ Հայկ Մարությանը, այո, կհամաձայնեմ, որ հնարավորինս անկեղծ էր, բայց կրկնում եմ, նա եթե ցանկանում է մինչև վերջ լինել անկեղծ, առաջին հերթին ինքը ծնկաչոք, անպայման ծնկաչոք, պետք է հայ ազգին սևերի ու սպիտակերի պարակտելու համար ներողություն խնդրի և ասի, թե ով էր իրեն պարտադրել, ով էր իրեն հրահանգել, որ ինքը տաներ այդ բաժանարար, կործանարար, գիծը և հայ ազգին պարակտեր սևերի ու սպիտակների այնպես, ինչպես չէին կարողացել հայ ազգին պարակտեին Քեմալը, Թալիաթը, Էնվերը։ Հաստացի կարծում եք, որ Հայկ Մարությանը այլևս քաղաքական խաղերից, այսպես ասած, դուրս չէ և նրա անունը նորից կլսենք որևէ… Այո, բնականաբար ես կարծում եմ, որ մենք նրա անունը կլսենք որպես ընդդիմություն, հնարավոր է, որ նա իր թիմակիցները ունենա, հավաքի և հայտ գա տարբեր հայտարարություններով, իբրև թե ընդդիմություն խաղա այս խամաճիկն իր Նիկոլի իշխանությանը, բայց կհասկանանք, որ իրականում նրանք նույն թելն են թելում, նրանք ստրուկն են, նրանք գործակալն են այն համակարգի, որը մեր հայի կործանումն է ուզում, մեր պետության կործանումը, Հայաստան աշխարի վերացումը և միգուցե Թրքահայաստան կամ Թուրքիայի որևէ վասալ պետության ստեղծումը, Երևանով, ինչպես որ իրենք սիրում են ասել։ Հակառակ պարագայում, եթե Հայկ Մարությանը իրականում ուներ քաղաքապետի ջիղ, ապա նա ուներ բոլոր լծակները։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ Երևան համայնքը հիանալի կարելի է ղեկավարել ընդամենը սիրելով Երևան քաղաքը, ունենալով քաղաքական կամք, սեր առ համայնքի բնակիչը, առ երևանցին։ Որևէ քայլ չի կատարել Հայկ Մարությանը, որ ասենք, լավ, այս մի քայլը կատարեց։ Եթե հանկարծ փորձեն ասել, որ Վարդանյանների այգին կամ մի այլ, Վարդանյանների այգին կոնկրետ պիտի նորից հիշեցնեմ, որ հաստատվել է նախորդ ավականու, երբ մենք դեռ ավականի էինք, նախորդ ավականու օրակարգում հաստատված որոշում էր, որը պիտի իրականացվեր, ուզեր թե չուզեր, ինքը պիտի իրականացներ և ճակատագրի հեգնանքով ինքը եղավ ժապավենը կտրողը։ Բայց տրանսպորտ բերեց և նա բավական մունաթով ասում էր, մի բան էլ դուք բերեիք, հա, ես գոնե այսքանը կարողացա բերել։ Տրանսպորտը բերեց ոչ իր ջանքերով, կրկին անգամ հիշենք, որ երկար տարիներ նախորդ թիմը պատրաստվում էր փորձագիտական հետազոտությունների համար, անգլիական տարբեր կազմակերպությունների էր վարձել, նրանց վճարում էր և անընդհատ տեղի էր ունենում պայմանագրերի կնքման անհրաժեշտ նախապատրաստությունները և այս ամենի իրենց արդյունքին, եզրափակիչ արդյունքին եկան հասան այն պարագայում, երբ քաղաքապետի աթոռին նստած էր սուպերմամայի դերակատարը և բախտը բերեց, որ ինքը կարողացավ այդ մի քանի ավտոբուսները, իդեպ ասեմ, որ դրանք բավականին անորակ են և այն ավտոբուսները չեն, որոնց համար որ նախապատրաստվել էր։ Այստեղ ևս կարելի է ասել, որ օդում շրջում են լուրերը, որ կան կոռուպցիոն մեծ ռիսկեր, որոնց մասին պետք է հետաքննություն լինի։ Ուշագրավ է այն, որ Հրաչյա Սարգսյանը որպես արդեն քաղաքապետ իր առաջին ճեպազրույցում այսպես ասած ակնարկեց, որ իր սրտով էլ չէր, հա, Ալեն Սիմոնյանի, BMW-ի պատմությունը բավական թանկարժեք։ Կարող ենք ասել, որ ի վերջո Հրաչյա Սարգսյանը չի արդարացնելու այսպես ասած իշխանության սպասումները։ Բնականաբար ես վստահ եմ, որ նա չունի
անհրաժեշտ փորձը, եւ քանի որ նույն թիմի ներկայացուցիչն է, որը ունի քաղաքական կամք, որը չի սիրում Երևան համայնքը, եւ չեն կարողանալու, իհարկե չեն կարողանալու, նրանք նույնիսկ չեն կարողանում Երևանցու նամակներին պատասխանել հավուր պատշաճի, նրանք այսպես բացի թողի վիճակում ուղակի իներցիայի ուժով գնում են առաջ, ստանում են աշխատավարձեր, ստանում են պարգևավճարներ, օգտվում են ծառայողական մեքենաներից, գործուղումներից, սակայն որևէ խնդիր, որ ասում ժողովրդական լեզվով ասած, որևէ ցավի մեջքը չեն կոտրում, որևէ խնդիր չեն լուծում։ Բնականաբար ես վստահ եմ, որ այս մեկը եւս իրեն չի արդարացնելու բոլորովին, որովհետև մենք տեսել ենք արդեն 4 տարին է լրանալու, որ Նիկոլ Փաշինյանի թիմը չունի այն կադրերը, որոնք նախ առաջին հերթին ունեն հայրենիքի զգացողություն, նրանցից որևէ մեկը չունի հայրենիքի զգացողություն, նրանք բոլորը ազատական գաղափարների գրողներն են, նրանցից շատերը այլասերված համայնքի ներկայացուցիչներ են, նրանց գրեթե հիմնարար մասը, հիմնական մասը, կորիզը չունի փորձ, իսկ եթե մարդը չունի փորձ, չի աճել, չի անցել տարբեր շերտերով, ապա նա բնականաբար անընդհատ բախվելու է տարբեր խնդիրների հետ, թեկուզ եւ ցանկանա, որ իր անունը պատմության մեջ գրվի, ենթադրենք այսինչ մանկապարտեզը վերանորոգող որպես քաղաքապետ։ Ես վստահ եմ, որ Երևանցին խապված է, Երևանցին ընդամենը էйֆորիայի ազդեցության տակ, ինչպես եւ կրկնել եմ բազմիցս այս անգամ եւս կրկնեմ, որ Նիկոլ Փաշինյանի այդ էйֆորիան կար, նրա հանդեպ սերը կար, իբրև ժողովրդական անձեր եւ այլն իր այդ փնթի կերպարով հանդիսանում էր, չգիտեմ ում ներկայացուցիչը, եւ եթե Հայկ Մարությանին ընտրելու Երևանի ավականու ընտրությունների ժամանակ Հայկ Մարությանի փոխարեն նա կոպիտ կհնչի եթերում միգուցե, բայց ցանկացած պոլի փետ որ դներ, անպայման նա հաղթելու էր։ Այս պարագայում, ինչպես որ բերել էին իշխանության Հայկ Մարությանին, հենց այդ շատ կոպիտ է, բայց օրինակը վառ է, այդ պոլիփետը բերեցին, դրեցին իշխանության, ասեցին այսպես, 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 սա հեռացավ, հեռացրեցին սրան, բերեցին մեկ այլի։ Եթե զգան, որ սա եւս չի կարողանում կատարել իրենց պատվերները, ապա պետք է սրան եւս հեռացնեն եւ մեկ ուրիշի բերեն, կարող են բերել, ասենք, Գայանե Մելքոմի Մելքոնի, որ չգիտենք Գայան է, եթե Մելքոն է, եւ նրան հանձնարարել Երևան քաղաքի կրթության վերահսկողությունը։ Այսինքն մենք ում ենք հանձնում մեր կրթությունը, մեր ապագա սերնդին ասում ենք, որ կարող է քեզ վերահսկել Գայանեն կամ Մելքոնը, օրիորդը կամ պարոնը, որը դեռ ինքն էլ չի կողմնորոշվել օրիորդ է թե պարոն։ Այսինքն մենք գալիս ենք այն եզրահանգմանը, որ Հայաստանի Հանրապետությունն էլ, նաև Երևան համայնքը, մեր սիրելի քաղաքը վտանգված են։ Եվ երևանցիների անտարբերությունը գալիս է նրանից, որ ինքնավստահությունը անգամ սեփական ուժերի հանդեպ կորավ, որ արդյոք մենք կարող ենք կրկին համախմբվել եւ հեռացնել, այո, այս հենց սրան, որովհետեւ սրան որևէ մեկը չեն կընտրել, որևէ մեկը չի ընտրել այս անձին, որ ոչ անունը գիտենք, ոչ ազգանունը գիտենք, փոխքաղաքապետ եղած ժամանակ ոչինչով չի աչքի ընկել, մինչ այդ Երևանի ավականու անդամ էր, որևէ անգամ մենք նրա ձայնը չենք լսել, այսինքն ինքնուրույն մարդիկ չեն, սրանք ուղղակի կցորտն են այն Շարասյան, որը ստանձնել է Հայաստանի կործանումը եւ առաջ են տանում հենց այդ կործանումը մինչեւ վերջնական կործանում, վերջնական գահավիժում։ Սա նշանակում է, որ ինչպես պայքարում էիք Հայկ Մարությանի դեմ, այնպես էլ շարունակելու եք պայքարել Հրաչյա Սարգսյանի դեմ։ Բնականաբար, այո, բնականաբար պայքարելու ենք Հայկ Մարության Հրաչյա Սարգսյանի դեմ, ոչ միայն իր դեմ, այլ պայքարելու ենք Երևանի խայտառակ ավականու դեմ, որովհետև Երևանի ավականին չէր կարող ընտրել այնպիսի մարդու, որը չունի քաղաքական անցած ուղի, չունի ընդհանրապես անցած ուղի, չունի փորձառություն։ Ինչպես կարող ենք մենք վստահել մեր բազմադարյա սիրելի մայրաքաղաքի, այն էլ այս իրավիճակում, այս ծանր իրավիճակում գտնվող մայրաքաղաքի կառավարումը մի անձի, որը նույնիսկ սեփական բնակավայրում միգուցե սեփական շենքում ծանոթ չէ, կամ միգուցե ընտանիքի անդամներն անգամ լավ չեն ճանաչում, ինչպես կարող ենք մենք նրան ընդթողնել, որ կառավարի մեր քաղաքը։ Սա վտանգներ է իր մեջ պարունակում, բնականաբար
համապատասխան քայլերը նկատելի կլինեն։ Տիկին Աղեկյան, այս տարի կառավարության աշխատակազմը հետարքիր առաջարկով է հանդես եկել, հա, դիմելով Երևանի ավականուն, որ պետք է Ռուսաստանի հրապարակում տեղադրվի հայ-ռուսական բարեկամության հուշարձան, սա մի քանի առումով է, հա, հատկանշական, որ նույն այն կառավարությունը, որտեղ կան պաշտոնյաներ, ովքեր ընդամենը 3-4 տարի առաջ պաստառներով Ռուսաստանի դեսպանատան դիմացույցեր էին անում, հիմա հանկարծ նման առաջարկով են հանդես գալիս։ Ինչպես սա կբացատրեք եւ ինչպես եք վերաբերում դրան, որովհետեւ հիմա մյուս կողմից էլ հակառուսական բավական մեծ հիստերիա կա, հա, այս հուշարձանի տեղադրման հետ կապված։ Նախ առաջին հերթին հուշարձանը պետք է լինի իրոք բարեկամություն ներկայացնող, ոչ թե պարակտում, այստեղ կարծես ինչ-որ վեճի վեճ լինի եւ քաշքշում են իրարից, ուզում են հեռացնել, այո, ես վտանգ եմ տեսնում, եւ ձեր նշած անձինք, ովքեր փող վարչապետ են այսօր եւ տարբեր բարձրաստիճան, ամենաբարձրաստիճան պաշտոններն են ստանձնել, մենք չենք մոռացել, որ նրանք իրենք հակառուսներ են եւ իրենք այդպիսին կան, բայց այս արձանը տեղադրելով նրանք ցանկանում են կրկին անգամ մոլորության մեջ պահել հայ ազգին, ասել, որ տեսեք, մենք հայ-ռուսական բարեկամությանը կողմ ենք, այսինքն նրանք ուզում են փաստել կրկին անգամ, որ իրենք այնքան անսկզբունքային մարդիկ են, որ հանուն իրենց շահի, իրենց քաղաքական պատվիրատուի պատվերը իրականացնելու իրենք կարող են կյանքի մի փուլում անել այս գործողությունը, հաջորդ փուլում անել դրան բոլորովին հակառակ գործողություն, հանուն, նորից եմ կրկնում, իրենց քաղաքական պատվիրատուի պատվերը իրականացնելու։ Գուցե սա ապաշխարության ճանապարհ է, այսպես ասած, հիմա հուշարձանով հապկը հանկարծ սպառվեց, որ մի հոյակապ կառույց է եւ պետք է շատ արագ գործի, միշտեր նույն հապկի դեմ էլ, հա, ժամանակին այս իշխանությունը շատ ակտիվ էր գործում։ Այո, ես չեմ կարծում, որ նրանք ցանկանում են ապաշխարել, նրանք ընդհանրապես ցանկանում են իշխանությունը պահել իրենց ձեռքում, որովհետև վստահ են։ Իրենք շատ լավ հասկանում են իրենց ոճրագործ լինելու աստիճանը, հայ ազգին պատճառած վնասը, վնասի աններելիությունը եւ հայի ոխի, վրեժի ցասումը, ինչպիսին է լինելու իրենց հանդեպ, իրենց ծնողների, նրանցից շատերը զավակներ չունեն, բայց նրանց ազգականների հանդեպ, եւ հանուն նրա, որ թեկուզ 5 օրով մի քանի ամսով կարողանան երկարաձգել իրենց պաշտոնավարումը, որպիսի պատիժը, սպասվող պատիժը ձգվի, նրանք պատրաստ են ամեն ինչի, բայց ապաշխարել այս անսկզբունք ազատական գաղափարների դեպ այս մարդիկ էլ կարելի է չանվանել այս արարածները, ես վստահ եմ, որ չէ, սրանք չեն ապաշխարում, սրանք ուղակի փորձում են երկարաձգել իրենց պաշտոնավարումը, ապահովելով իրենց լինելիությունը։ Տիկին Աղեկյան, ձեր դեմ 3 քրեական գործ հարուցվեց նախորդ տարի, ի՞նչ փուլում են դրանք, հա, պատճառը ձեր որակումներն էր նույն իշխանության ներկայացուցիչների հասցեին, հա, հաստատորապես ղեկավարի։ Դե բնականաբար, որովհետև ինքն է կատարածում, իրեն են պատվիրում եւ պատվերներն ինքն է կատարում, ես ճիշտ նշեցի, 3 քրեական գործ է հարուցվել, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ ընդհանրապես մարդու իրավունքները ազատ արտահայտվելու, ազատ կամքի, ազատ խոսքի արտահայտվելու իրավունքը բռնակալի պես փորձում են փակել եւ ասել, որ դուք այլևս իրավունք չունեք ձեր սեփական կարծիքը ունենալու։ Դուք պետք է կարծեք այն, ինչ մենք ձեզ հրահանգում ենք, եւ այդպես պետք է լինի։ Եվ քանի որ բռնություն է սա, մարդու հանդեպ բռնություն է, իսկ սրանք ինչ եկել չեն եկել, կամ Լանզարոտեի կոնվենցիա, կամ Ստամբուլյան կոնվենցիա են փորձում վավերացնել, ընտանիքում բռնությունը, կանանց հանդեպ բռնությունը վերացնելու հանդեպ, եւ նաեւ ԱՄՆ դեսպանա, Տիկին դեսպանը, ես չեմ մոռացել, որ շնորհավորում էր սրան տարբեր ուղերձներում, սրանի նկատի ունեմ Նիկոլին Փաշինյան, եւ ասում էր, որ ձեր պաշտոնավարման օրոք Հայաստանում ժողովրդավարությունը ծաղկուն շրջան է ապրում, ես իրեն նամակ հղեցի եւ անձամբ գնացի դեսպանատուն, նաեւ ԵԱՀԿ-ի դեսպանին նամակ հղեցի եւ հրավիրեցի դատական նիստին անգամ, ասեցի կարող եք գալ եւ տեսնել, թե ժողովրդավարությունը որքան ծաղկուն շրջան է ապրում Հայաստանում,
ձեր գովերքվող վարչապետի ժամանակ, երբ որ մարդու իրավունքները ոտնահարում են։ Ես տեսնում եմ, որ և ԱՄՆ տարբեր նախագահների, և Գերմանիայի կանցլերի, և ցանկացած այլ ղեկավարի հանդեպ գոյություն ունեն ծաղրանկարներ, գոյություն ունի քաղաքական ընդդիմության, նաև հասարակական ընդդիմության կարծիքը, որը չի ոտնահարվում, հաշվի է առնվում, և անհրաժեշտության դեպքում նստում են երկխոսության, բանակցության և հաշվի առնելով միգուցե շտկումներ են անում, բայց քանի որ սրանք այն տեսակը չեն և չեն եկել բարեփոխումների կամ ինչ-որ երկիրը զարգացնելու, սրանք ուղղակի եկել են երկիրը մինչև վերջ կործանելու, սրանք չեն նստելու բանակցության, սրանք չեն լսելու, թե ինչպես են քննադատում, արդյոք այդ քննադատությունը հիմնավոր է, թե անհիմն է, սրանք ուղղակի լռեցնում են։ Եվ ես եկա այն համոզմանը, որ ԱՄՆ դեսպանի և ՀՀԿ դեսպանի լռությունը գալիս է ապացուցելու, որ այո, Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք ժողովրդավարությունը ծաղկուն շրջան է ապրում, որովհետև երբևէ իրենք ժողովրդավարություն ասելով ի նկատի ունեն այլասերված համայնքի ներկայացուցիչների բարձրաստիճան պաշտոնյաներին, այսինքն երբ որ այլասերվածը կարող է պաշտոնյա դառնալ բարձրաստիճան, ինքը կարող է որոշում ներկայացնել կրթության, առողջապահության, գիտության, տարբեր ոլորտներում, նույնիսկ տնտեսության մեջ, և կարող է երկիրը տանել դեպի կործանում։ Իրենք ժողովրդավարությունը ծաղկուն շրջան է ապրում Հայաստանում, ի նկատի ունեն այսա։ Բայց ժամանակին այդպես չէր, հա, անդիմադիրների մազը ծռվում էր, անմիջապես արձագանքում էր ԱՄՆ դեսպանատունը, որովհետև հիմա ինչ փոխվեց։ Ահա, հիմա փոխվեց այն, որ իրենք ունեին ծրագիր մասնակիցը լինելու Հայաստանին ազատականացնելու, Հայաստանը դարձնելու իրենց կողմից կառավարվող ղեկավարի ձեռքերի խաղալիքը։ Եվ մենք տեսանք, որ այսինքն սրանք ցանկանում էին, որպեսզի Հայաստանը ղեկավարի այնպիսի մեկը, որը չունենա սկզբունք, չունենա հայրենիքի զգացողություն, անգամ իր սեփական ընտանիքը ատի, հնարավոր չէ պատկերացնել որևէ հայ մարդ, շարքային ռամիկը, նույնիսկ հովիվը, որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում գերագնահատում են և նվիրված են իրենց ընտանիքը, նրանք գտան այն մարդուն, ով անսկզբունքային է, անհայրենիք է բառից բուն իմաստով, դասալիք է, անկիրթ է և անսկզբունքային է և անգամ իր սեփական ընտանիքը ատում է, այսինքն հենց այսպիսի մարդու միջոցով նրանք կարողացան իրականացնել Հայաստանին, դարձնելով իրենց ազատական գաղափարների կրողը, Հայաստանին դարձնելով իրենց խոսքերով ժողովրդավար պետություն, ժողովրդավար պետություն ասելով նրանք ի նկատի ունեն ոչ թե ազատ խոսքը, ոչ թե զարգացած տնտեսությունը, զարգացած կրթությունը, գիտությունը, այլ որ այլասերվացները, անսուրբ էակները կարող են ղեկավար լինել, կարող են բացեի բաց արդեն իրենց գործունեությունը ծավալել, իրենց դերն ու դիրքը ու նաև կշիռը և իրենց որոշումները ունենալ ազդելով ամբողջ պետության կառավարման և նաև արտաքին քաղաքականության մեջ իրենց դերն ու կշիռը հաստատելու համար։ Իսկ սա ցավոք սրտի մենք թույլ տվեցինք, որ նրանց հաջողվեց, և ես ուզում եմ, որ 2022 թվականին մենք կարողանանք մեր այս կորցրած արժանապատվությունը վերգտնել, պետք է վերգտնել միայն համախմբվելով և միայն հայ ազգի համախմբված, գիտեք, համախմբված սերուցքը։ Կարևոր չէ այդ սերուցքի մեջ կլինեն բժիշկներ, գիտնականներ, շինարարներ, ինժիներներ, շարքային ու բանվոր քաղաքացիներ, բայց կարևորը, որ նրանք լինեն հայ, տիրապետեն հայոց լեզվին, սիրեն հայոց լեզուն, սիրեն հայրենիքը և ունենան հայրենիքի զգացողություն։ Տիկին Աղեկյան, մենք պատերազմից հետո, հա, և նաև պատերազմից առաջ տեսանք, որ ինչքան համախմբումներ եղան, ճիշտ հակառակ պատկերը ստացվեց, պարակտվեցին, ավելի փչացավ, այսպես ասած, այդ նախաձեռնությունները, և որևէ մեկին չհաջողվեց, հիմա ով ում հետ համախմբվի և ինչպես եք դուք դա տեսնում, հա, որովհետև մի շարք նախաձեռնություններ եղան և բոլորը ինչ-որ մի փուլում, այսպես ասած, հոդս ցնդեցին։ Այո, մենք պետք է կարողանանք մեր մեջից հանել, գիտեք, ազգաբնակչությունը շատ արագ նկատում է, թե ով հանուն ինչի է պայքարում։
Եվ հիանալի տիրապետելով բոլոր տեխնոլոգիաներին, քաղ տեխնոլոգիաներին նաև, սրանք կարողանում են իրենց ճիրանները, իրենց գործակալների միջոցով ազդել մեր քաղաքացիների վրա և անմիջապես այդ միավորումները պառակտող գաղափարները տարածել ու դրանք աճեցնել, հասցնել կուլմինացիոն այն կետին, որպեսզի պառակտումը իրականանա։ Մենք չենք պառակտվի միայն այն դեպքում, երբ որ կազմակերպիչները, միավորումների կազմակերպիչները ունենան հայրենիքի անսահման զգացողություն, սեր հանդեպ հայրենիքը առաջին հերթին, հայրենիքի վաղվա օրվա հանդեպ հավատքը և սեփական կամքի վրա վստահ լինեն, որ ինչ էլ որ լինի, կամքը աննկուն է մնալու և պայքարելու ենք մինչև վերջին թրքասեր, թրքահպատակ, թրքամոլին հեռացնենք մեր երկրից։ Իսկ մենք դա կարող ենք, ես ձեզ վստահեցնում եմ, մենք փորձում ենք կիրթ, ինտելիգենտ այսպես ձևերով պայքարել փողոցից եկածների դեմ։ Սրանք փողոցից եկած այն մարդիկ են, ովքեր ժամանակին բոլորը ազատվել են բանակից ամենաստոր, ամենատարբեր հնարքներով, գումարով, հիվանդությունով, չգիտեմ ինչով, այսինքն նրանք չունեն այն զգացողությունը, որ պետք է կանգնեն հայրենիքի սահմանը պաշտպանեն։ Սրանք բոլորը այն փողոցից եկածներն են, ովքեր որ կրթություն ոչ թե ստացել են, այլ գնել են իրենց դիպլոմը, ովքեր ոչ թե կարդացել են նշդե, հետևել են մեր լեգենդար հերոսների կենսագրությանը, ովքեր կարդացել են մեր պատմիչներին, մեր դասականներին, այլ սրանք միայն անցել են այդ տրանսպարանսի և այլ Սորոսի կողմից սնվող կազմակերպությունների սեմինարները, ակտիվ մասնակցել են այդ սեմինարներին, շատ հեշտորեն գումար են վաստակել և հասկացել են, որ այո, ազատական լինելը ավելի լավ է, անհայրենիք լինելը ավելի լավ է, ինչ նշանակություն ունի քո հայրենիքը Հայաստանն է, Թուրքիան է, Ուզբեկստանն է, թե Տաջիկստանը, կարևորը, որ դու ապրես բարեկեցիկ, սա է նրանց դավանանքը։ Իսկ մենք պետք է կարողանանք այս կարծրատիպերը կոտրել մեր աննկուն կամքով և հավատքով առ այն, ինչը որ մենք անում ենք։ Եվ եթե ես ձեզ վստահեցնում եմ, կարևոր չէ քանակը, պետք է լինել միայն վստահ, կուր, համախմբված և նաև կարևոր չէ, որ ասում են նախկին, ներկա, այդ նախկինները դարձրել են սարսափի առարկա և անընդհատ մեր ժողովրդին իրենց մանիպուլյացիոն հնարքներով փորձում են կառավարել, բա որ նախկինները գան, այո, լավ, նախկինների դեմ ես ինքս պայքարել եմ։ Հիմա արդեն հայկ մարությունն է նախկին դարձել։ Բայց հիմա ես հասկանում եմ, որ նախկինների ժամանակ մենք ունեինք արժանապատվություն, ազգային արժանապատվություն, մենք հաղթող էինք, մենք հաղթանակել էինք, հաղթող էինք, խոսում էինք հաղթածի դիրքերից, մեզ կարող էինք շատ բաներ թույլ տալ, որովհետև մենք հաղթած երկրի քաղաքացիներ էինք, մենք աշխարհին ներկայանում էինք, գիտության մեջ ամենաաշխարհում առաջատարները բոլորը եղել են հայեր և տնտեսության մեջ ցանկացած մշակութային մեր ներկայացուցիչները ունենք, մշակութային մեր դեսպանները ունենք ողջ աշխարհով սփռված։ Եվ եթե մենք կարողանանք այս կորիզը համախմբել, Արցախ, Հայաստան, Սփյուռք մեկ միասնություն, ընդամենը մի քանի հոգով, ովքեր անսահման սիրեն հայրենիքը և հավատան վաղվա օրվան, ապա ես ձեզ վստահեցնում եմ, որ 2023 թվականը մենք կդիմավորենք բոլորովին այլ իրականության մեջ, կունենանք ազգային պետություն, կունենանք ազգային կառավարություն և մեկս մյուսի հանդեպ միայն սիրով լցված կլինենք, ոչ թե ատելությամբ, և այս պառակտման ջրբաժանը այլևս չի լինի, և ոչ թե իրար բարևելիս և ամանորը շնորհավորելիս կասենք դու նիկոլական ես, չգիտեմ ինչական ես, թե ինչական ես, այլ կասենք, որ դու հայ ես, ես հայ եմ, և մենք ունենք մեկ նպատակ, ունենալու ազգային պետություն և մեր ամուր բռունցքը ցույց տալու այն ազերիներին, այն թուրքերին, ովքեր այսօր ծաղրում են մեր գերու կարգավիճակով իրենց մոտ գտնվող մեր հերոս տղաներին։ Տիկին Աղեկյան, դուք նախորդների օրոքեր եք, հա, անդիմություն եղել և այս համեմատության մեջ եք եկել այս եզրահանգման, թե կա ափսոսանք, որ այն ժամանակ անդիմություն եք եղել։ Չէ,
Այն ժամանակ, որ չեմ ափսոսում, որ ընդդիմություն եմ եղել, որովհետև շատ ճիշտ հարց տվեք, շատ շնորհակալ եմ հարցի համար, որովհետև այն ժամանակ էլ կար դժգոհություն առ այդ իշխող համակարգը, կային բաց թողումներ, կային թերացումներ, բայց եթե մենք վերցնում ենք գլոբալ առումով եւ համեմատում ենք սրանց հետ, մենք հասկանում ենք, որ այս 30 տարիների ընթացքում այս սորոսական գործակալական ցանցը իր արմատները դնելով կարողանում էր հենց ինքը գցել սերմերը, որպեսզի բողոքը հասունանար եւ աճեցներ։ Դուք ճիշտ նշեցիք, որ նախկինում, երբ որ մի ընդդիմադիր գործիչ պարկում էր ասֆալտին, ԱՄՆ դեսպանը անմիջապես արձագանքում էր, ՀՀԿ Մինսկի Մինսկից էին անմիջապես անհանգստացնում եւ այլն դրանց գրասենյակներից, բոլոր իրավապաշտպան կառույցները անմիջապես ակցիաներ էին իրականացնում փողոցում, նույնիսկ ես կներեք համեմատության համար, եթե մի շուն, մի կատու հանկարծ տեսնում էին վնասված, անմիջապես դրանց իրավունքների պաշտպանության համար տարբեր կազմակերպություններ էին ոտքի կանգնում եւ ամբողջ մեղքը գցում էին հենց իշխող համակարգի վրա։ Բայց մենք պետք է նաև ազնիվ լինենք մեր քննադատություններում, եւ եթե համեմատում ենք, մենք հասկանում ենք, որ յուրաքանչյուր մայիսյան երատոն, սեպտեմբերի 21, հունվարի 28 մեր բոլոր տոների ժամանակ մենք ունենում էինք հաղթանակի, հպարտության, ազգային արժանապատվության եւ դեպի նոր ուղի նայելու հնարավորություն եւ զգացողություն։ Իսկ այսօր մենք ունենում ենք նաեւ սեպտեմբերի 21, երբ Գյումրիում ուսերը բաց հեզաճկուն տղաների պար են պարում եւ որևէ բարձրաստիճան այր չի կանգնում եւ ասում, ով է տեսել հայ տղամարդը հեզաճկուն լինի։ Հեզաճկուն օրիորդը հայուհին պիտի լինի, հայ տղամարդը պիտի առնական լինի, զենքը վերցնի ու Թուրքին իր տեղը ցույց տա, Թշնամուն իր տեղը ցույց տա։ Եթե մենք այս ամենը կարողացանք, սրանք այս ամենը կարողացան ներդնել մեր ազգի մեջ եւ այս ամենի դեմ, ճիշտ է, մենք խոսում էինք, քննադատում էինք նաեւ, բայց իրենց հանդեպ այդ իրենց ցանցի միջոցով, իրենց ազգականների միջոցով իրենք կարողանում էին ատելություն արմեզ լցնել եւ եկանք հասանք այս ողբերգական հանգուցալուծմանը, երբ կորցրեցինք մեր հայրենիքի զգալի տարածքը, կորցնում ենք Արցախի 84%-ը արդեն ավելին կորցված է, մեր երիտասարդ սերուցքը կորավ, իրենց հետ տանելով, եթե իրենք ասում են 5000 զո, ապա այդ 5000-ից յուրաքանչյուրը նվազագույնը գոնե 2 երեխա պիտի ունենար, մենք կարող ենք ասել 15000 զո, հաշմանդամ դարձածներ, գերեվարվածներ, անհետ կորածներ եւ խեղված ճակատագրեր, կորուսյալ հայրենիք։ Մենք ինչ ունենք, մենք պետք է հասկանանք, մենք արդյոք այս ամենի համար ներդրել ենք մեր հերոսների կյանքը, արդյոք Մովսեսը, Մոնթեն, դուշման Վարդանը, արդյոք նրանք սրա համար, այս օրվա համար էին պայքարում, արդյոք մենք ապերախ ծավակի նման վատնեցինք նրանց ձեռքբերումը կյանքի, առողջության, հավատքի շնորհիվ, մենք իրավունք չունենք այն կորցնելու, մենք պարտք ունենք նրանց հիշատակի առջև եւ մենք պարտք ունենք մեր զավակների հանդեպ, մենք պարտք ունենք մեր զավակներին վերադարձնելու Շուշին, Հադրութը, Ագնան, Տիգրանակերտը, Դադիվանքը, չէ՞ որ մենք այնտեղ լինելով յուրաքանչյուր անգամ հայրենիքի զգացողությունը կրկնապատկվել ու եռապատկվել։ Ռևանշիստական պլաններ կարծես թե ոչ իշխանությունն ունի, ոչ ընդդիմությունը, Տիգին Աղեկյան, սա պարզապես անիրատեսական երազանք չի մնալու։ Չէ, անիրատեսական երազանք չի մնալու, պետք է երազենք մեծի մասին, որ ունեն իրականացնենք մեր երազանքները, եւ ես վստահ եմ, որ միգուցե դեռ քայլեր չեն ձեռնարկվում կամ բացահայտ այդ մասին չի խոսվում, թե ինչ քայլեր են լինելու, որպեսզի մենք ազատվենք այս թուրքերից, որոնք ստանձնել են մեր երկրում կառավարումը եւ մեր երկիրը թալանելով, սեփական բարեկեցությունը ապահովելով գահավիշեցնում են մեր պետությունը եւ հանձնում են իրենց կիրթ ու կառուցողական պատվիրատուներին, մենք անպայման սա իրականացնելու ենք։ Եվ այս 2022 թվականը ես վստահ եմ, որ բուրըն տարի է լինելու, մոտեցել է սրանց հեռացման օրը։ Ճիշտ է, 4 տարի է անդադ ասում ենք մոտեցել է, բայց կուլմինացիոն կետը վստահ եմ, որ մոտենում է։ Գիտեք, կարևորը, որ իրենք արդեն իրենց վտանգված են զգում, կարևորը, որ իրենք հասկանում են, որ իրենք այնքան կործանարար ազդեցություն ունեն մեր պետության համար,
որ այլևս իրենց կառավարումը անհնար է, և նրանք, տեսեք, հայկմարությանին են առանձնացնում որպես ընդդիմություն, կուլիսներում նորից ընդդիմության ինչ-որ ջանքեր են գործադրում, իբրև ընդդիմություն մարմիններ են ստեղծում, որպեսզի գոնե հետագայում կառավարության մեջ կամ ազգային ժողովում ունենան նորից իրենց բջիջները վերարտադրվելու, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ հայ ազգի զարթոնքը լինելու է։ Հնարավոր չէ, որ հայ ազգը այս ամենը թույլ տա, և շարունակաբար մենք ասենք, որ այո, մեզ մորթ եք, սպան եք, մենք կձևանանք, որ մենք նիրհի մեջ ենք, չէ, զարթոնքը լինելու է, և ընդդիմությունը, և ընդհանրապես հայրենիքի զգացողություն ունեցող յուրաքանչյուր հայ մարդ համախմբվելու է հանուն սրանցից ազատման, այս թուրքերից ազատման և մեր հայրենիքի վերականգնման։ Տիկին Աղեկյան, դուք էլի ասում եք այս թուրքերից, հա, ի վերջո կիսվեք ձեր փորձառությամբ, որն է վիրավորանք և որը, այսպես ասած, քաղաքական գնահատական, հա, որովհետև մենք մյուս կողմից տեսնում ենք, որ օրեր անց, հունվարի 14-ին հանդիպելու են Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները, և Թուրքիայի ներկայացուցիչն ասում է, որ իմ ընկերն է Հայաստանի ներկայացուցիչը նույնիսկ, այսինքն սա վիրավորական է թե ոչ, և մյուս կողմից էլ տգզար բառը օրինակ վիրավորական չէր, որ Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահ դեռևս քաղաքապետի պաշտոնում գտնվող հայտարարությանն ասում է, և դրա վերաբերյալ քրեական գործ չկա, սակայն եթե չեմ սխալվում, ձեր քրեական գործերից մեկը հենց վերաբերվում էր թուրք որակմանը։ Ի վերջո որն է վիրավորանք, որը չէ, օրինակ, չգիտեմ, ֆրանսիացի ֆանտաստ գրողի անունը հիշատակելը վիրավորանք չէր, բայց թուրքը վիրավորանք էր, թե բացահայտեք այս ողջ պատմությունը։ Ճիշտ է, սրանք այնքան անհերատես քայլեր են անում, իրենք, որ ասում է, փրփուրներից են արդեն կախվել ու փորձում են լռեցնել, չհասկանալով, թե ինչպես, օրինակ, ես կարող եմ հիմա Նիկոլին անվանել գրիչ, և նա ինձ նորից դատի է տալու այդ 137-ի պրիմ 1 հոդվածով, ասելու է, ինձ անվանեց գրիչ, գրիչը վիրավորական է։ Չեն ստեղծել համապատասխան հանձնաժողով, որը պիտի հստակեցնի, թե ինչ չափորոշիչներով, ինչ չափանիշներով են որոշելու տվյալ բառը վիրավորանք է, թե ոչ։ Եվ ես լեզվի պետական տեսչություն հարցում ուղարկեցի, ասելով, որ դուք ինձ կասեք, թե որ բառերն են հայերենում վիրավորանք արտահայտում, որ բառակապակցությունները, որ փորձենք դրանցից զերծ մնանք, դե բնականաբար պատասխանեցին, որ նման վիրավորանքների հատուկ այդպես բարարան կամ ինչ-որ բարակույտեր չունենք, պետք է ուղակի հետևեք ամբողջ բարարաններին Հայաստանի Հանրապետությունում, հայերեն բարարաններին, ենտեղ հասկանաք այդ բարը, այսինքն մեր դատավորները, մեր իրավապահ համակարգը, հիմա ես հասկանում եմ, թե ինչ ահռելի գործ ունի անելու լեզվի տեսչության հետ համատեղ։ Բայց մեր հայ գրականության մեջ էլ բավական կոշտ գնահատականներ կան, հա, տարբեր գրողների կողմից։ Բայց հիմա տեսեք, սրանք ասում են, Նիկոլը իբրև շատ խիստ վիրավորվել էր, որ ես իրեն անվանել էի թուրք, անգամ քրեական գործ հարուցեցին, պահանջեցին, որ ես հերքեմ, որ ես իրեն ասել եմ թուրք, ես ասեցի ոչ, հենց ձեզ հետ հարցազրույցում, ասեցի, որ ոչ, ես անգամ դատարանում կրկնելու եմ, որ ինքը թուրք է, և ինքը թող ապացուցի, ինքը թուրք է, թե թուրք չէ, ճիշտ է։ Հիմա պարզվեց, որ քանի որ պահանջեցի միջնորդություն ներկայացրեցի, որ ինքը գնա միջազգային կլինիկայում հանձնի համապատասխան անալիզները, բերի իր ազգությունը ապացուցի, եթե դա կարող է, պարզվեց, որ այս պարագայում իրավապահ մարմինները քնեցին արթնացան և հասկացան, որ թուրքը վիրավորանք չէ։ Դրա համար ես անդադ կարող եմ օգտագործել, որ թուրքը վիրավորանք չէ, ինչպես նաև ստահակ բառը վիրավորանք չէ, ստահակ նշանակում է սուտ խոսալու հակում ունեցող մարդ, իսկ ես բացատրության մեջ նշել էի, որ այս մարդը հակում ունի սուտ խոսելու և փաստերը նշել էի, դրա համար այս մի քրեական գործը կարճվեց, ուստի թուրք և ստահակ բառերը կարող ենք վստահաբար ասել, որ վիրավորանք չեն, բայց մնացած առումներով մյուս երկու գործերով, որ գնում են, դրանք եւս բնականաբար անհասկանալի է, թե ինչպես են որոշելու, այսինքն մարդկանց դրել են անելանելի իրավիճակի մեջ, քննիչը պետք է ամբողջ օրը նստի տարբեր բառարաններ բացի, և նաև չկա այն մարմինը, ում որ ինքը հարցնի, որովհետև քննիչը լեզվի մասնագետ չէ, և ինքը չգիտի այդ բառի կազմությունը, բառի ծագումը, իմաստը, չէ, և նա պետք է հասկանա արդյոք տվյալ բառը, օրինակ,
ամբարոյականի վաստակ կամ տկզար ձեր նշած, այդ բարերը վիրավորանք պարունակում են, թե չէ, սրանք ոչ թե ցանկանում են մարդուն, ուղղակի մին ոչ թե ցանկանում են մարդուն ինչ-որ կանչել պատասխանատվության կամ եսիմ ինչի, այլ ուղղակի ուզում են պատժել և ասել, պետք է լռեք, ընդհանրապես ոչինչ չպիտի ասեք, այ ենթադրենք ես Նիկոլին ասում եմ Գուսան, հիմա ենթադրենք ասեմ Նիկոլ Գուսան Փաշինյան, իրենք ինչպես պիտի որոշեն, Գուսանը վիրավորական իմաստով եմ ասել, թե վիրավորական իմաստով չեմ ասել։ Դե մեկը կարող է վիրավորվել դրանից, մեկը շոյվել։ Նույն ձևով ես օգտագործում եմ, ասենք, ամբարոյականի վաստակ, Նիկոլ Փաշինյան ամբարոյականի վաստակ, հիմա իրենք պիտի փորձեն հասկանալ, ամբարոյականի վաստակը վիրավորանք է, թե վիրավորանք չէ, միգուցե դա իր համար լավ շոյանք է կամ գովասանքի խոսքեր են, այսինքն չափորոշիչները չկան, այստեղ գիտեք, ուղղակի ան հասկանալի իրադրություն է ստեղծվում և ես ուղղակի խղճում եմ իրավապահ մարմիններին և դատավորներին, որոնք այ հենց այս պարագայում իրենք հնարավորություն ունեն ապացուցելու, արդյոք իրենք շնաբարո դուրս պրծուկներ են, թե ոչ, չէ որ են, դուք շնաբարո դուրս պրծուկներ եք, պատերի տակ վայրահաչողներ եք, վնգստացող դատավորներ եք, կա արդյոք մի դատավոր Հայաստանի Հանրապետությունում, որ չկատարի այդ մեկ անձի հրահանգը և այդ մեկ անձը նշվել է, թե ով է։ Հիմա այս պարագայում, երբ որ ընդդիմադիր գործիչների հանդեպ, երբ որ հայրենիքի զգացողություն ունեցող, հայրենիքը վտանգի մեջ տեսնող մարդու բարկությունը, երբ որ պարպում է և ցանկանում ես մի թեկուզ մի վիրավորական արտահայտություն էլ անել, փորձում են լռեցնել, հանկարծ ասելով, որ դու այս բառը օգտագործեցիր, սա հոդված է քրեորեն հետապնդելի։ Մինչդեռ ԱՄՆ դեսպանատան տիկնոջն եմ հիշեցնում, որ հենց այդ նույն հոդվածը ապաքրեականացվել էր այն նախկինների օրոք, որոնց իրենք չէին համարում ժողովրդավար, այսինքն այն ժամանակ ազատ խոսքը չէր կաշկանդվում և իրենց գործակալները և ընդդիմադիր ներկայացուցիչները կարողանում էին իրենց միտքը արտահայտել, խոսել, բայց երբևէ նրանք չէին լռեցվում այն ձևով, ինչպես որ լռեցվում են հիմա։ Որն է ձեր հորդորը, հա, ինչպես սոցիալական ցանցերում դրսևորվել, որ մի կողմից պահպանվի խոսքի ազատությունը, մի կողմից էլ հաջորդ օրը, այսպես ասած, քրեական գործերով չթակեն դուրը։ Ես հորդորում եմ, որպեսզի նախ մենք սիրենք մեր մայրենի չքնախ ոսկեղենիք հայոց լեզուն և փորձենք հնարավորինս մեր խոսքը կառուցել կիրթ, գեղեցիկ, հասանելի յուրաքանչյուր հայ մարդու, հնարավորինս փորձենք այն տեղ արտահայտությունները, որոնք երբեմն ստիպված ենք լինում արտահայտելու, չարտահայտել, բայց եթե պահը գալիս է, պետք է արտահայտենք և այո, թող հարուցեն այդ քրեական վարույթները, թող այնքան քրեական վարույթ հարուցեն, որ իրենք խճճվեն այդ քրեական վարույթների մեջ ու նստեն հասկանան արդյոք, իրենք փորձեն հասկանալ արդյոք արժե հայ մարդուն, հայրենազրկված հայ մարդու ցասումը լռեցնել, իրենք այսպես փորձում են մեզ լռեցնել և շեղել, որպեսզի մենք ոչ թե պայքարի մեխանիզմները մշակենք, այլ փորձենք պաշտպանվել։ Ոչ, մենք չենք պաշտպանվում, դուք մեզ չեք լռեցնելու, մեկ ամիս, երկու ամիս, երեք ամիս մաքսիմումը դուք պետք է մեզ տանեք կալանավայր և կալանավայրից հետո մենք ավելի ամուր կամքով, ավելի վստահ մեր իրավացիության մեջ դուրս ենք գալու և դուք ավելի շատ հարցեր եք ունենալու, որոնց պարտավոր եք լինելու պատասխանել, որոնք մենք հենց հարցադրումները անելու ենք այդ իրավապահ մարմինների ներկայացուցիչներին, այսօրվա թուրք կառավարիչներին, ովքեր ստանձնել են մեր երկրում կառավարումը։ Բայց մեծ հաջողությամբ այդպես էլ վարվում են, հա, նոր տարին մի շարք քաղաքական դեմքեր, ակտիվիստներ անցկացրեցին կալանավայրերում, որովհետև հենց քաղաքական նպատակներով, այսպես ասած, նրանց ձերբակալեցին։ Այս պահին կալանքի մեջ գտնվող մեր հայրենակիցների աննկուն կամքը ավելի ուժ է առնում, նրանք ավելի վստահությամբ են լցվում առ այն, որ իրենց արարքը ճիշտ է։ Եվ մենք բոլորս, ովքեր այս պահին ազատության մեջ ենք, չգիտենք 5 րոպե հետո կլինենք կալանքի վայրում, թե չէ, բայց սատարում ենք նրանց և հպարտանում ենք իրենց կամքով։ Եվ մենք փորձում ենք պաշտպանել, հնարավորինս շուտ իրենց ազատության մեջ տեսնել և իրենք պետք է համալրեն մեր շարքերը,
որպեսզի մեր պայքարը ավելի գործնական, ավելի իրատեսական դառնա։ Այո, բայց ես կոչ եմ անում եւ սոցիալական ցանցերում եւ ընդհանրապես քրեական այս 137 կոտորակ 1 հոդվածից չվախենալ, սա ընդհանրապես մեր խոսքի ազատությունը փորձ է արվում բռնանալ, փակել, խեղճացնել, ինչպես ասում են, լռեցնել, բայց մեզ լռեցնել հնարավոր չէ։ Ինչպես ինձ պիտի լռեցնեն, երբ որ ես այցելում եմ, գնում եմ Արցախ եւ Շուշիի տակ ինձ դիմավորում է ադրբեջանցի լկտի հայացքով, կներեք այդ բառի համար, մի զինվորական։ Ես ինչ ասեմ այն թիվ 1 մեղավորին, ով զրկել է ինձ Շուշի մուտք գործելու հնարավորությունից։ Ես ինչ ասեմ դա դիվանքը թուրքին ծախածին։ Ինչ պիտի ասեմ։ Պիտի ասեմ դու մի հրաշք ես, դու ի՞նչն ես, ի՞նչ ես դու։ Իհարկե դու հենց այն բարերի, բոլոր բարերի տերն ես, որոնք կարող ես գտնել ինքդ մեր բացատրական բարարաններում որպես վիրավորական արտահայտություններ։ Եվ պետք է հասկանան իրենք, որ իրենց արած, իրենք լավ գիտակցում են իրենց արարքի ստորությունը, ստորակարշությունը, ոչրագործության աստիճանը, եւ հենց դրա համար էլ փորձում են մեզ շեղել եւ լռեցնել, բայց ոչ, հայի զարթոնքը լինելու է, ես վստահ եմ, որ 2022 թվականը, ինչպես ասում են, ոսկի թվեր է, գոլդ թվեր է, հաջողություն բերող թվեր է, եւ հայ ազգի զարթոնքն է լինելու, եւ մենք վերգտնելու ենք մեր կորցրած արժանապատվությունը եւ մեր օկուպացված տարածքները, եթե ոչ 2022-ին, ապա հետագա տարիներին վերադարձնելու ենք։ Հայկական ոչինչ չենք թողնելու Թուրքիի երախում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։